Vai, Fiocha. Հարգելի պարոն Տերտրյան, իրոք որ բազմաբնույթ հարցեր հնչեցին, որովհետև Գյումրու հետ կապված յուրաքանչյուր հարց մասնավորապես մեր համար, բոլորի համար շատ կարևոր է, քանի որ կարող ենք նաև թվերով արձանագրել, որ հենց Շիրակի մարզում մենք ունենք շուրջ 40% աղքատություն, ունենք հենց Գյումրի քաղաքում շուրջ 50%, թե քաղաքային ճանապարհների, թե բակերում անբարեկարգ իրավիճակ եւ վիճակ, եւ երբեմնի այդ արդյունաբերական ձեռնարկություններում, երբ որ աշխատում էին 45,000 շուրջ գյումրեցիներ, այսօր աշխատում է մոտ 3,000 ընդամենը գյումրեցի, եւ առհասարակ խոսելով որպես մեր մշակութային մայրաքաղաք, բաց երկնքի տակ թանգարան, այս ամեն ինչի հետ կապված բնականաբար մեր իրականության մեջ մեր բոլորի համար ցանկալի արդյունքը այնուամենայնիվ Գյումրի քաղաքում չկա։ Այն որ փողոցները պետքա բարեկարգել, լուսավորությունը պետքա ապահովել, ջրահեռացման հետ կապված համակարգերը պետքա տեղայնացնել, մի շարք ծրագրեր իրականացնել, այդտեղ երկրորդ կարծիք չենք տեսնում, բայց այնուամենայնիվ այս ծրագրի հետ կապված մի քանի հարց առաջանում է։ Պարոն Տերտերյան, այս խնդիրները նոր չի, որ կան Գյումրիում կամ առհասարակ Շիրակի մարզում, ինչով է պայմանավորված հենց այս ժամանակահատվածում նման ծրագրի ներկայացումը, այն որ այլ վարկերի հետ համեմատության մեջ դնենք, այո, կարելի համարել, որ բավականին արտոնյալ պայմաններով վարկ է, այլ վարկերի մեջ համեմատության մեջ դնելով, եւ նաեւ հաշվի առնելով, որ շուրջ 7.3 միլիոն եվրոյի չափով, նաեւ դա դրամաշնորի տեսքով է տրվելու, բնականաբար սա իր մեջ գրավչությունը ավելացնում է։ Բայց քանի որ դուք ինքներդ MVS ծրագրի հետ փորձեցիք զուգահեռներ անցկացնել եւ համեմատություն անցկացնել, ես նույնիսկ մի փոքր ուզում եմ զուգահեռ անցկացնել։ Նույն ծրագրում շուրջ 50 միլիոն եվրոն այս պայդրությամբ դեռևս գտնվում է բանակցությունների փուլում։ Կարող է այնպես պատահի, որ ծրագրի հետ կապված գումարները չեն բավականացնում կամ ծրագրի հետ կապված գումարները մենք այլ նպատակներ ունենք հետագայում նաեւ այլ ավելի մեծ քաղաքաշինական ծրագրեր իրականացնելու հետ կապված դիմելու հետ, որովհետև կոնկրետ 2 օր առաջ ընդամենը, երբ որ քննարկվում էր MVS ծրագրի հետ կապված, նման խնդիր կա, եւ եթե 50%-ի չափով գումարը քիչ է լինելու, այնուամենայնիվ այդքան ցանկալի նույն ձև Վանաձոր, Ալավերդի, Վրաստան այս ճանապարհահատվածը մասամբ է կառուցվելու, վերանորոգվելու։ Այս մոտեցումների հետ կապված խնդրում եմ պարզաբանում մտցրեք, շնորհակալություն։ Հարգելի պարոն Հայաջան, ուրեմն այս կոնկրետ այս վարկի պարագայում որևէ մտահոգություն չկա այն առումով, որ այս բոլոր գումարները, ինչը որ ես հիմա ձեզ զեկուցեցի, դրանք արդեն բանակցված են, դրանք ռեալ են, այսինքն այդ դրամաշնորի հետ կապված որևէ լրացուցիչ քննարկման կամ այսպես անորոշության խնդիր չկա։ Ինչ վերաբերում է շարունակականությունը կամ ինչի հենց այս ժամանակ, նու զուտ այն պարզ պատճառով, որ բոլոր բանակցությունները որպես կանոն տևում են շատ ժամանակատար են, տևում են երկար, ես ազգային ժողովին կարող եմ զեկուցել, որ մենք ընթացքում ունենք ոչ միայն Գյումրիի համար, մենք ունենք լրացուցիչ քաղաքային քաղաքների, նու այսպես եթե ասենք երկրորդային ոչ թե իրենց նշանակությամբ, այլ ոչ մայրաքաղաքների, հա, 4 քաղաքների համար զարգացման ծրագրեր, որոնք նույնպես բանակցման փուլում են, մենք ուսումնասիրություն ենք իրականացնում, մտածում ենք եւս 4 քաղաքներ ընդգրկել, ես էլ նաեւ նախորդ հարցի թեմատիկային, որ մենք ունենանք քաղաքային աճի բևեռներ հանրապետությունում, այսինքն եղած քաղաքները մի փոքր կարողանան առաջանցիկ բարեկարգել, որպեսզի իրանք լոկոմոտիվի դեր կատարեն։ Այսինքն այս բոլոր հարցերը քննարկվում են։ Այսօր ես ազգային ժողովում էի, բայց վարչապետի մոտ ժամը 3-ին քննարկվել է մի խոշոր փաստաթուղթ ռազմավարական, որ տարածքների զարգացում պիտի ապահովի, բազմաբևեր աճ պիտի լինի, քաղաքային աճի բևեռներ պիտի լինեն, տարբեր միջազգային նաև գործընկերների մասնակցությամբ, այսինքն սրանք կոմպլեքս են։ Հիմա Գյումրու վարկը այս պահին մենք կարողացել ենք եւ եկել ենք այն վիճակին, որ ստորագրվել է, համաձայնագիրը ստորագրվել է եւ էֆեկտիվ կարող է լինի, ներկայացրել ենք։ Որևէ հատուկ բան չկա, բացի նրանից, որ Գյումրիում այնուամենայնիվ մենք շարունակական ճիքեր են գործադրում քաղաքային խնդիրները լուծելու, հիմա սա պատե հնարավորությունը ձևավորվել քաղաքական ղեկավարության, կամքի կառավարության հաջողության, բանկի, քաղաքային իշխանությունների այսպես միահամուր ինչ-որ դիրքորոշման առումով, որ մենք կարողանանք այս փողոցները բարեկարգենք, որպեսզի շանս ունենան Գյումրիում քաղաքային մշակույթի տնտեսության իրավիճակ փոխել։ Սա է ընդամենը, նո ինչու հիմա։ Հիմա ենք պատրաստ, հիմա, որտեղ սրա մասին խոսում ենք արդեն քանի ամիս, բավականին երկար ժամանակ։ Շնորհակալություն։ Բարև ջան։
Պարտադրեմ, բանդրանումը, որ նույն Բարգավաճ Հայաստան խմբակցության падգամավորներս բազմիցս բարձրացանել են Գյումրիում արկա խնդիրների հիմնահարցերի հետ կապված, բնակչության ծայրահեղ աղքատ վիճակի հետ կապված, մթնոլորտի տնտեսական բարելավման նպատակ ունեցող ծրագրի պակասի մասին։ Հիմա այս նույն նպատակով դրա համար եմ ասում, ինչի համար ստացվեց այնպես, որ օրինակի համար սենց վերցնենք հարաբերական առաջիկա ընտրությունները, կարող ենք ենթադրել, որ նաև սա միտում ուներ, որ քաղաքային իշխանությունները այս ճանապարհով փորձեցին գնել։ Կամ նույնիսկ այս ծրագրի հետ կապված ես էլ եմ ասում, այնպես ծրագրի հետ կապված դուք ինքներդ համատություն հասկացրեցիք, ստացվում այնպես, որ ծրագիրը բերել են խորհրդարանն հասցրել, բայց այնուամենայնիվ 50%-ը դեռևս բանակցությունների փուլում է գտնվում։ Այն որ իրականում այդ ներդրումների կարիքը կա, այդ երկրորդ կարծիք չկա։ Եվ մի sense կարևոր բան, պարոն Տերյան, քանի որ մեր համար շատ կարևոր է իրոք տնտեսական զարգացումը եւ մոտեցումների փոփոխությունը, իրականում դուք ինքներդ ինչ վերլուծություններ եք արել, ինչ տեղեկակումն եք ձեր ձեռքի տակ այս ծրագրերը իրականացնել հետո ինչ հնարավոր տնտեսական ներդրումներ հնարավոր կլինի իրականացնել Գյումրիում։ Շնորհակալություն։ Նու կոնկրետ տնտեսական ներդրումների մասով ընդհանուր ենթակառուցվածքային միջավայրի փոփոխությունը բնականաբար բերի Գյումրիում քաղաքային կյանքի տնտեսական կյանքի աշխուժացմանը, հետակնհայտ բանը, թվային վերլուծություն հիմա չեմ կարող տրամադրել, որովհետև չունեմ գոնե այս պահին։ Ինչ վերաբերում է նրան, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մշտապես բարձրացել է այդ խնդիրը, իհարկե բարձրացել է, եւ ոչ միայն Բարգավաճ Հայաստանը, այսինքն բոլորին ակնհայտ էր Գյումրու կարևորությունը, ռազմավարությունը հիմա կապել ընտրությունների հետ, պարոն Եփիար ջան, հիմա այդ ընտրությունները այնպեսի մի բան են, որ մենք ամեն տարի ամենատարբեր ընտրություններ ունենք, կամ տեղական ընտրություններ, կամ պետական ընտրություններ, կամ չինեմ, ամենատարբեր։ Հա, հիմա այդ մի քիչ այսպես ասենք, էլի շահեկան մոտեցում չի, որտեղ միշտ կարելի է ինչ-որ մի բան կապել։ Ես ես վստահեցնում եմ, որ Գյումրու հիմնախնդիրների լուծումը դա բոլորիս շահագրգռվածությունն է, բոլորիս խնդիրն է։ Հիմա ընտրություններում ես չեմ կարծում, որևէ ինչ-որ մի ուժ կամ որևէ մեկը պիտի սա շահարկի, որ սա արեցինք, մենք արեցինք, բոլորս միասին արեցինք վարկային ծրագիր ազգային ժողովը հաստատումը, այդ թվում կարծում եմ դուք կվերարկեք եւ հետո կարողanak ասել, որ նաեւ մենք, այսինքն չեմ կարծում էլի, որ այստեղ այդ կարգի մա Գյումրու խնդիրի լուծելը շատ ավելի խորքային ու մեծ արժեք ունի, քան ինչ որ պահին շահարկելը։ Վերջին հարցը մը կրտի